Այլաբանական նույն եղանակով, նույն պատկերներով, չափով շարունակ բարթելով, այստեղ պիտի մատուցեմ կշտամբանքները նախատված անձիս, կսկզեցուցի չխոսքերով դրված հանդիմանական դահճավճիռն այդ ամենագետը թերևս համարի բոլոր իմ գաղտնի ու չար գործերի ճշմարիտ անկեղծ խոստովանություն։ Խոսուն մի ձի եմ, կարծրերախ, անսաստ, սանձակոտորո երասանարցակ, հովանակ, վայրակ, անկիրտ, անհամբույր, լծկան, խրտնկոտ, անվարժ, թյուրընթաց, մարդ եմ մոլագար, կորած տարագիր, մանուկ, մեղսագործ, անխրատ ու հեստ, տնտես, մահապարտ, տարտամու անգործ, բանական, զազիր, անասնաբարո, գազանակերպ, ձիթենի լքված ամայի վայրում անպտուղ ու գոս, մարմին եմ հոգուս թախից պատճարող տանջող ու դատիչ, վիրավոր ամբույ ժանոք ամփրկում, ոսկի շարոց եմ մի կայսերական, այժմ վատնված ու կորած անհետ, թշվառ մի ծառա միշտ սխալական ու վտարանդի, ահակամովին ինքս իմ հանդեպ եղա անձնամատն ու մարմնակործան, ընդ միշտ մտախապ ու հոգեկորույս, սաստիկ կամակոր սրտաբեկ ու խենդ, անզգա անմիտ ու խելացնոր, հայրատահայաց ու եղերնալուր, բոլոր կողմերից համակ մահաբեր երկունքով լապված, պիտանի չեմ ես տեր իմ ոչնչով ընտիր գործերիտ, ողպում եմ հիմա այն, որով այնը, որ ծնել է ինձ, ստինքները այն, որ ինձ ծնեցին, ինչու կաթի տեղ ես չծծեցի մակարդված լեղի, քաղցրի փոխարեն ինչպես չստացա դառը կերակուր, եթե ես ինքս եմ կանգնել իմ հանդեպ այսքան խոսքերով դժնի դատախազ, և բարկությանը սուրն է տակավին անխոնարելի, երկրածիններից ով, ով կարող է ինձ ոգողել, պիտի ծանագեմ ինչ որ կա իմ մեջ, պիտի պատշապարտեմ էությունս ողջ, և գանակոցեմ այս վնասակար գնդերը համայն, պիտի ընդվզեմ անձս խոցոտող բանակների դեմ, զգայությանս գլխավորներին պիտի կշտամբեմ, նեղանչեցի ես ամեն ինչի մեջ, և ամեն ինչով ողորմիր գտած, նոր չէ, որ գտար իմ մեջ մարախողն հանցապարտության, այլ նույնն եմ հավետ մեղապարտության նույն նարատներով, անկարկատերի ձորձերով, ահա նույն հանցավորն եմ կանգնած քո առաջ, և դու, միայն դու իսկապես գտած օրտնյալ մարդասեր, անայլայլելի քո ներողությամբ շտապեցիր ինձ փրկելու համար աջ կողմս կանգնել, արդ խնամակալ երկնավոր բարի հաստիչ ամենքի անգոյությունից, կայծակը հզոր քո իմաստությամբ մատուցիր լեզվիս ներազդող բոլոր գործարաններին, մաքրելու համար քո ձեռակերտած զգայարաններն իմ գոյացության, որ կարողանամ ես էլ նրանցով, որոնք ստեղծել ու բուժել ես դու, նոր պատրաստությամբ, աննվազ ձայնով, անհատ բարբարով, վերընծայել քեզ գոհաբանություն, իբարս մեծության քո հոր, մեր Աստծո, Հավիթյանս, ամեն։ Տեր ամենայնի, Աստված, զորավոր ամեն ինչի մեջ, անպարագիր ու անվայրափակ տեղ բոլորի համար, ամբողջ իսկությամբ ամենքին մոտիկ, դու չես պարփակվում տարածության մեջ, սակայն առանց քեզ սահմաններ չկան, չես երևում, բայց առանց լուսավոր քո ծագման չկա տեսավորություն, վսեմագույն փառք և անհասանուն, մեծության կոչում, ձայն անբավության, անքննելի ու անճարիսկություն, անմատույց հեռու, ընդհուպ մերձավոր, տեսնող հեծության և թշվառության, տրտմության հասու և անճարության ճար ամենաբույժ, ծագող գթության, ողորմության հայր, Աստված, Պոպման, Մխիթարանքի, Տեր, ողորմությամբ նայիր դառնավիշտ ու բազմավտանգ ախտ ու կրկերով տանջված պատկերիս, որ տարածում է մահա քո առաջ, կարեկից եղիր ինձ որպես բժիշկ, և ոչ թե կանչիր դատաքննության իբրև դատավոր, արդարև մեծ է ցավն ու վտանգը վարանումների ու տագնապների, երբ որ մարմինդ մեղքով է լափված, իսկ ինքդ դարձյալ դժնի գործերից մեկուսացված չես,
պարավանդված է կամ կտմոլեկան ցանկություններով։ Բաղադրությունն ամբողջ զանգվածից շաղախված է լոկ կրքով մահաբեր։ Սրտիդ խորքերում զգում ես միայն խայթեր խոցոտող։ Անհետացել է ակնկալությունն ամեն բարիքի, երբ որ բանական լինելով հանդերձ դասված ես կարգ անասունների։ Ողջ գոյությանը չարամանված է զազիր գարշություն։ Արտաքուստ առողջ, վիրավորված ես սակայն ներքնապես, հուսահատված ես հավիտենաբար ծանր հանցանքների հիշատակներով, տագնապախրով ու տարակուսված նախագործածից, աղերսանքներիդ հստակությունն էիս պարպխտորվել ու ճնճերված ես միշտ չարակասկած տվայտանքներով, երբ ձերքդ մախչին հետքում թողածն ես դարձյալ որոնում, հայացքը թե ողված է առաջ, ոտքերով սակայն ընկրկում ես ետ, էականներին լինելով հասու, անեներից ես խապված շարունակ, մտամարտության ժամին պարտված ես չքոտիներից, սրտիդ թարանչից, հագագիտ ելքն է լափված հրդեհով։ Խոնավությունն է ցամաքել քիմքիդ բոլոր մասերում, բոլոր կողմերից պարփակված ես լոկ միգով անարև, և սեղմվել է քեզ ընդհուպ հորիզոնն ակնկալության, երբ անտանելի տարապանքներն են աչքերիդ առաջ։ Թշվառ կորուստն ես միշտ մտաբերում, դատականիքն է դաժանհատոցման մտքիդ մատյանում արձանագրված, երբ բարերարի աչքն է երևում միշտ ցասումնալից, հովազանգվածից դեմ զայրագնաց է լույսը բնությամբ, անհեղությունն է էյի ընդարվել մարդկային փոքրիկ բնության հետ, բարկությամբ է միշտ որոտում ընդեմ մոխրիս բանական և կոշկոճում է իր արդարության քարերով մաղվան արժանավորիս, և որ տաղանց եմ կորցրել այստեղ անարակությամբ, պատվական ձիրքս իբրև անարգ բան թողել եմ հողում, տքնություններիս արգասիքը ողջ ծածկել եմ թանձր մութով ծուլության, որն իբրև հերուտարված, չքացած մի ճրագի լույս էլ չի երևում, երբ իրավազուրկ լեզուս է դարձել համրու կարկամ, պապանձ են արդար դատապարտությամբ շուրթերս անհամբույր, հուզում նացված մտքերս են ցնդել, և հիմարացած, ոչ հասկանում եմ օգուտը կյանքիս, ոչ էլ հասու եմ բարու ընտրության, ընթացքիս ելքն է չարից խափանվել, և վարարանը յուղիս լցված է հնոցի մոխրով, անունս է ջնջված կյանքի մատյանից, ու երանության փոխարեն այնտեղ արձանագրված միայն կշտամբանք։ Թե զինվոր տեսնեմ մահ եմ սպասում, թե պատգամաբեր արհավիրքի բոտ, եթե գրագիր կորստյան մուրհակ, թե օրինապահ անեծք ու նզովք, եթե քարոզիչ ոտքերի փոշու թոթափում միայն, եթե բարեպաշտ հանդիմանություն, եթե անզգամ կսկից ու մորմոք, թե ջրով փորձվեմ պիտի խորտակվեմ, թե դեղ ընդունեմ պիտի մահանամ, եթե տեսնում եմ ինձ հասնող բարիք, փախուստ եմ տալիս չար կասկածներով, թե բարձրացրած ձերք կորանում նկուն, թե մի խրտվիլակ սարսում ահաբեք, ընդոստնում ամեն թեթև թնդյունից, դողում, երբ հանկարծ հրավիրվում եմ խրախճանության։ Իսկ եթե մեծիդ ես ներկայանամ, պիտի սրսափեմ, պիտի կարկամեմ, եթե կանչվելու լինեմ հարցումի, եթե իրավամբ քնվելու լինեմ, պիտի համրանամ, արդ իրար վրա կուտակված այսքան ամենաթշվառ ու ողորմագին վիշտ տագնապներս, որ զգայության խորքերում սրտից գոյատևելով, անբժշկելի ցավերով ներքուստ խոցոտում են այն նետերով անտես, որոնք մշտակիր, անարտաքսելի, հանապազամ մուխ և հարամ մնաց խրված հոգուս մեջ, ամբողջությամբ այն լցրած շարավով և պատճառելով կրկնակի հարված, չարաչար մահս են կանխագուշակում,
Գախնից ածկապես ներսես մթերված, երկաթը պատող թարախան վերջ տագնապում է ինձ, շնչառությանս միջոցին ներքուստան բուժեր և խորովերքերից ավերազդելով, որից նվաղած ձայնիս չարաչար աղաղակները, արտասվախառն ու կողկողագին թախիցով հոգուս իղձաղերսներով, այլև ինձ համար ինձ հետաղոթող երկրաստեղծ բոլոր նահատակների ամենանվերվող պոհեծությամբ, այս տորային վայրերից դեպի ամենահնար բարեգործիտ եմ երկինք առաքում։ Շնորհիրով Տեր անդորություն ու հանգստավետ կյանք, զոր աշխատությամբ խեղճ օգնաբեկիս, դու որ համայն ես ամեն ինչի մեջ և ամեն ինչով միշտ փարաբանված։ Ինչին արժանի համարելով ինձ քեզնից աղերսեմ, արքայության, որ մոլորված կործրի, փարքիդ վայելքին, որից ձրկվեցի, թե անմահ կյանքիդ, որից վանվեցի, հրեշտակների պարակցության, որ փակվեց իմ առաջ, թե արդարների միության, ուսկից դուրս վտարվեցի, ուր, որդատուն կին կենթանի, որից ջարդված պոկվեցի, թե ոստ բարունակ ծառին բերկրության, որից գոսացա, կամ գուցե ծաղիկ փարքի շնորին, որից թափվեցի, թե ժառանգավոր փառավարության, որից կորացա, հարազատ ծոցին հայրական, որից հանված ձգվեցի, թե փառավորվեմ լույսի զգեստով, որից մերկացա, ակնկալեմ իմ դարձը արարչին, որից խորթացա, կարող եմ դիմել ըղձալի լույսին, որից հեռացա, թե ոսկորներին հոդվել Հիսուսի, որից մերժվեցի, մերձենալ նրա թևերին, որից ես օտարացա, թե ապաստանել այն ապավենին, որից խնդացա, կենսանորոգման փրկության, որի համար մահացա, թե զվարթարար զգաստության, որ ինքս լքեցի, ուխտադրական կենաց կանոնին, որը դրժեցի, թե հաստատական օրինադրության, որից գայթեցի, անսասան ժայրի ամրապնդության, որից խախտվեցի, թե դասակցության սրբերի կարգի, որից դուրս ընկա, անդրանիկների քաղաքում հաստվեմ, ուսկից գերվելով քշվեցի հեռու, աղոթեմ հացին հանապազորյա, որ չեմ վաստակել, խնդրեմ վերացում տարապանքներիս, երբ դրա համար չեմ քրտնել բնավ, բսակազարդվել այն պարգևներով, որոնց համար ես չմաքրեցի, թե արձան կերտել ինձ կենաց, որից ջնջվեցի անհետ, երախտիկների շնորներն հիշեմ, որոնք մոռացա։ Կտրվեց լարը ապրելու հույսի, ու ճարակվեցի ես ամբողջովին գարշ բորոտությամբ, երևաց չնչին պալարն սպիտակ փայլոնոտը գեղ, երկդիմի կերպով նախնական ախտի հետքերը կրող, իբրև կրկնակի անմաքրության նիշ, ապականությամբ լապված մարմինացի սպար քայքայվեց, մահացավ, մերավ աստծո համար, բարձանքի նշույլն անհետ չքացավ, փրկության հույսը մատնվեց փորձության, բարին խավարեց, կյանքի դուրն ընդմիշտ փակվեց իմ առաջ, վերացավ ամեն մխիթարություն, մոտեցավ ատյանը դատաստանի, մեջս արծարծվեց թույնը մահաբեր, սպանվածն այնտեղ հարություն առավ, նավահանգիստը խցվեց քարերով, հույսի շավիղը փակվեց կուրացավ, շնորի ծածկույթն անվեց ինձանից, վայելչությունը փառքի խավարեց, խափանվեց հանճարն առաջնորդական, բազմացավ փուշը կշտամբանքների, ծաղկեցին որդերն անօրենության, մեջս բորբոքվեց բոցը գեհենի, տանջանքի լուծը ծանրացավ վրաս, և ստրկության կապանքը պրկվեց, ընկավ նեցուկը հարկիս շինության, կործանվեց մույթը բարձրակառույցիս, միաբանությունն ընտանիք հանդվեց ու տրտմեց սաստիկ սրբություն սիրող աստծո հոգին, և որովհետև դառնությունների վերջին մրուրներն իսկ ճաշակեցի, տանջանքներ, խայթեր ու դրտմություններ, վշտեր հոգեկան ցավեր անամոք, կասկածու վարանք անհուսադրելի, ամպարփակ ամոթ, գլխահակ կորանք, ամպարտակելի խայտարակություն, փախուստներ անդարձ հալածանք անգութ, ուղևորություն երկար ձեռնունայն,
ուստի փրկություն, զորություն, պաշտպան, ողորմածություն, լուսավորություն, այլև քավություն և անմաղություն Տեր Հիսուս Քրիստոս, անմաղ Աստծո որդի, արարիչ երկնի ու երկրի, որ պապակներին ջուր է սնձեռում ծարավուտներում անապատների, օրհնյալ, բարեգութ, հզոր, մարդասեր, ներող, հոգածու, ձեռնհաս, կարող, աննախանց պաշտպան, հաղթող պահապան և կյանք անկորուստ, միջնորդ երկնային, երանություն ու լիություն ամբավ, սիրալիրաբար մեկնած ինձ աչեքով ողորմության, բանդ կենթանի, ընդունիր նորեն և քաված, մակրած ամենապարտիս, մատուցիր հոգուդ հավասարապար, որպեսզի քեզնով հաշտված վերստին նադառնային մեջ, և քո շնորհիվ ու իր սուրբ կամքով, զորեղ ինքնությամբ, հորդ ընծայի, և հոգուդ հետ միշտ մնալով քո մեջ, նրա շնորհիվ, շնչիս անցկությամբ շնորհիդ կապված, միանամ քեզ հետ անբաժանելի, ուստի և քեզ սուրբ հոգով հորդ հետ, որպես մի եռյակ անձնավորության, մի բնության ու աստվածության մեջ, ստեղծական ողջ էակներից փառք, գոհաբանություն հավիտյաններից հավիտյանս, ամեն։